Բարև ձեզ բարեկամներ, դե ավարտում է շաբաթը եւ բնական է, որ մենք պիտի այսօր մեր հերթական ուղիղ կապը ունենանք դոկ կուսակցության պատմավոր նախագահ Վարդան Ղուկասյանի հետ։ Ռեժիսորը ինձ հայտնում է այն մասին, որ ամեն ինչ պատրաստ է եւ կարող եմ զրուցել մեր ծրագրի հերթական հյուրի հետ Վարդան Ղուկասյանն է։ Բարև ձեզ, պարոն Ղուկասյան, նախ ինչպես եք, ինչպես է ձեր գործերը եւ ամենակարևոր հարցը, մեր ունկնդիրները հարցում են, երբ վերջապես մենք ձեզ կտեսնենք լիակատար ազատության մեջ։ Բարև ձեզ, պարոն Ղուկասյան, ողջ ենք, առողջ ենք, մարտունակ ենք, կենսունակ ենք, այդ հարցի պատասխանը դեռ չունենք։ Բայց են որ ասում է հերվում լույսը երևում է, եկեք են որ ասում է ժամանակից առաջ չեմ ուզում ընկնեմ, Ռուբիկոնը կանցնենք, որ կասենք հոպ։ Լավ եք, շնորհակալություն, դուք լավ եք։ Պարոն Ղուկասյան, անկեղծ ասացեք, արդյոք բանտում գտնվելու հանգամանքը չի ազդի ձեր քաղաքական վարկանիշի վրա ընտրություններից առաջ։ Պարոն Ղուկասյան ջան, իհարկե կազդի, որովհետև գտնվելով ազատության մեջ մեր ասած ասած մնավորությունները լրիվ ուրիշ ձև են, գտնվելով այստեղ ուրիշ ձև են եւ այն մարդկային վիճվածքները, որոնք որ նախատեսել են այս ամենը եւ իրականացրել են այս ամենը, բնականաբար այդ ամենը հաշվարկել են, որ արել են, հակառակ դեպքում իմիջին էին կարող։ Մեր բոլոր թղթերը նորմալ է, մենք միգրացիոն կարգ չենք խախտել, առավել եւս մենք ունենք 5 տարվա աշխատանքային իրավունք, որ հենց ոչ մեկին 5 տարով չեն տալի, մեծ տվել են տազա եւ այլն։ Մեր ամեն ինչը տեղի նորմալ է, ուղղակի սա քաղաքական պատվեր է, որը որ գալիս է մեր հարևան երկրից, որովհետեւ Նիկոլե ինքը հետույքը չունի, որ նա կարողանա այստեղ եղանակ փոխել, դա հարևան երկրի շնորհքն ու տաղանդն է, որ մի մարդկային վիճվածքին են առը, ես չգիտեմ, կամ կոմպրոմատներով սպառնացե, որովհետև գիտեք ինչա կատարվում է երկրում, կոմպրոմատներով սպառնացե եւ ստիպե, որ սա իրականացել են, մենք հիմա փորձում ենք ասած ասած օրինական ճանապարհով արդեն շուրջ 1 տարի է, օրինական դեմոկրատական երկրում փորձում ենք օրինական ճանապարհով հասնել մեր նպատակին, հեռանալ այս երկրից։ Հուսով եմ մեզ կհաջողվի շուտով։ Ազատության համար պայքարի աշխարհի ամենավառ օրինակներից մեկն էր, փայլուն օրինակներից մեկն էր Նելսոն Մանդելան, ով դատապարտված էր ցմահ բանտարկությամբ, բայց նա կարողացավ իր ընտրողների քվեների շնորհիվ ոչ միայն դուրս գալ բանտից, այլ դառնալ նաև իր երկրի նախագահ, իդեպ առաջին սևամորթ նախագահը։ Այս փաստը ձեզ իհարկե քաջ ծանոթ է։ Հուսանք, որ մինչև ընտրությունները դուք եւս կհայտնվեք ազատության մեջ եւ ամենակարևորը ձեր ընտրողների քվեների շնորհիվ կվերադառնաք Հայաստան եւ կստանձնեք այն պարտականությունները, որի համար շատերը ձեզ համարում են թիվ 1 թեկնածուն։ Պարոն Ղուկասյան, չմոռանաք, որ այս առումով ձեզ հետ մեծ հույսեր են կապում ձեր բազմահազար ընտրողները։ Այո, ես շատ ուրախ եմ, որ դուք ինձ համատեցիք Նելսոն Մանդելայի հետ, չնայած հիմա մենք հավասար ժամանակաշրջանի վիճակում ենք գտնվում, բայց Նելսոն Մանդելայի ժամանակաշրջանի ժողովուրդը ավելի հայրենասեր էին, ավելի գիտակից ու ավելի պատասխանատու։ Վերցրեք 80-ական, 90-ական, 70-ական թվականների հայերին, Հայաստանի քաղաքացիներին եւ այսօրվա, դուք մտածեք 80 թվականի շարժումը, ինչ մոլագարությամբ, ինչ հայրենասիրությամբ էին բոլորը նետվում ազատության հրապարակ են, բանը հայտնի երաժշտության տակ, հայտնի շեփորի տակ, ինչպես էին բոլորը վազում ռազմաճակատ, ինչպես էին մի մարդու նման կին թե տղամարդ զենք վերցրել հայրենիքը պաշտպանելու համար։ Դուք պատկերացնում եք 88-ին 90-ական թվականներին Նիկոլ Փաշինյանի նման մի երևույթը հլներ ասել «Յա, խի դուք պատերազմ եք ուզում, հա, դուք ուզում եք պատերազմ, պիտի Արցախը տանք, պիտի Սյունիքը տանք, պիտի Երևանը տանք, պիտի Գեղարքունիքը տանք, չէ պատերազմ կլինի»։ Ինչ կանեին նման անձին, չեմ ասում Վանո, Վազգեն, Մոնթե, Վիցե Այվազյան եւ այլն, չեմ ասում այդ մարդկանց անունները։ Հասարակ ժողովուրդը ինչ կանես նման
քաղաքական ճակերտավոր մարդու ինչը կմնար դրանից մոխից չէր մնա իսկ այսօր այս մարդը հելելա կամ ինչ-որ 88-ին 90-ական թվականին մեկ հլեն ասել գեբի վրիս արարը պիտի հլնի ցեղասպանությունից պիտի հրաժարվեք թուրքերը մեր բարեկամներն են պիտի սենց անեք պիտի նենց անեք թուրքը պիտի գա ձեզ տանես բռնաբարի դուք ձեզ չանեք կարող է պատերազմ եք ուզում այսինքն նման բան դուք կհավատայիք, որ որևիցե մի հայ իրեն կոչող կամ պասպորտով մեկը կարար կանգնել ազատության հրապարակում միկրոֆոնի մոտ էս բան ասել։ Ինչ կանեին, ժողովուրդ, ինչ կաներ։ Այդ եմ ասում, հետքը չէին թողա։ Իսկ այսօր այս մարդը հելելա խոսում է, ինչ ասում է, հայերին, հայ ազգին շինելա փալած տրյապկա, ոտերները, վրեքներս մաքրը մեծում են, ոչ մեկ չի անում։ Ասացակապես, խելոք նստացել, միայն ակտիվությունը երևում է համացանցում։ Վախենում են, ինչից են վախենում, ես չեմ հասկանում։ Ուրեմն այսինքն դուրս է գալի, որ խորհրդային միությունը ավելի դեմոկրատական երկիր է, դուրս է դուրս գալու 78 թվին մեծը հիշեք, հելել էինք, Բողոսերն էինք լսվել, ես հələ փոքր երեխա էի, գնդակը ձեռս խփած գրեմ նստում էի տոպերայի հայաթը, որ տինայ թե ով ինչա խոսան։ Ներքին զորքերը, ռուսական ներքին զորքերը ՎՏՎ-ն, внутренняя войска, ամբողջ հրապարակը ցեպի տարած даже երկեր կար, туда нельзя, сюда нельзя, երկերը կոմենդանտский ժամը կողած, բայց ժողովուրդը չէր վախում, ասում էին խորհրդային կագեբեն, յապ, ինչի հետ, բա խորհրդային կագեբեն եղավ, չեղավ, այսօրվա անդոյի հիմնարկի չափ չելա, ժողովուրդը հելել մի մարդու նման փողոցներն էին, մի մարդու նման Արցախ էին գոռում, մի մարդու նման Միացում էին գոռում, մի մարդու նման Արարատ էին ասում, էս էին ասում, այսօր մենք ամեն ինչից հրաժարվում ենք, ամեն ինչ ասա խաղաղություն են բերել, ինչ խաղաղության մասին է խոսքը, երբ որ հարևան երկրի նախագահան ամեն օր հլմա ագրեսոր, կերպով ասում է 29000 քառակուսի մետր 9000-ը որ թողամ ձեզ լի գոլնեք, ինչ խաղաղության մասին է խոսքը, դու էլ մեռնես, քո խաղաղությունն էլ քո վրան մեռնի, քո բերած խաղաղությունն էլ մեռնի, то մեռնի տես խաղաղությունը, ես այս խաղաղություն չեմ ուզում, այդպես խաղաղությունը տաս դիքո կոկնկա մեջտեղը Ցավոք սրտի այդ մտածելակերպը չի մնացել, շատ քիչ մարդկանց մոտ է մնացել, որոնք հասկանում են թասիբ, արժանապատվություն, հայրենասիրություն, հայրենիք եւ այլն։ Եվ հուսան, որ չտասված իհարկե որ մինչև ընտրությունների սկսվելը կամ ավարտը մենք բանտում լինենք, բայց եթե իրանք այստեղ ուրեմն ազատության բանալին գտնվելու հենց հայ ժողովրդի դերքում։ Կուզենան Վարդան Ղուկասյանի ազատությունը կքվեարկեն, չեն ուզենա ուրեմն թողնան Թուրքի հետ խաղաղությամբ ապրել, եթե իհարկե հնարավոր է դա վերջին 600 տարվա ընթացքում։ Պարոն Ղուկասյան, պիտի ասեմ, որ իրոք մեր ունկնդիրների կողմից ձեզ ուղղված հարցերը շատ են։ Մարդիկ երանի են տալիս այն ժամանակները, երբ դուք ազատության մեջ եք եւ կարողանում եք ձեր եթերներով լուծել բազմաթիվ չլուծված հարցեր։ Ինֆորմացիա տալ այն բոլոր անարդարությունների մասին, ինչը տեղի է ունենում մեր կողքին, մեր երկրում։ Իհարկե մարդիկ դրանք հիշում են հաճույքով եւ հարցնում են արդյոք հնարավոր չէ որ այսօր էլ մեր եթերի միջոցով մեր ունկնդիրները ձեզ ուղեն հարցեր եւ դուք նորից փորձեք թեկուզ եւ բանտային պայմաններում գտնվելով օգտակար լինել ձեր ընտրողներին ձեր եթերներով նորից շարունակել օգնել նրանց որպեսզի լուծվեն այս կամ այն տեսակի հարցերը մի խոսքով մարդիկ փորձում են որ ամեն ինչ անել, որպեսզի դուք կարողանաք կրկին իրենց սատար կանգնեք։ Գիտեք ինչ, պարոն Ղուկասյան, շատ լավ հարց բարձրացրեցիք, նայեք, այսօր ընտրությունների նախաշեմին հելել են, շատ թափել են դուրս, ուզում են դառնալ վարչապետ։ Դեռ չեմ ուզում այդ մարդկանց անունները տամ։ Ինձ էլ ասում են, պարոն Ղուկասյան, ձեր կուսակցությունը պասիվ է։ Ես էլ պատասխանեցի, որ պարոն Ղուկասյանի կուսակցությունը պասիվ չի եղել, եւ պարոն Ղուկասյանը երբեք պասիվ չի եղել։ Պարոն Ղուկասյանը 2018 թվականից լծվել է այս ժողովրդի հոգսը եւ դառնա լուծելուն։ Այս գնչուները, այս քաղաքական ցիգանները, որոնք որ 5 տարին մեկ են բոշեկի նման ընկնում են քուչա, դոշերները ժխշելով ընկնում են պարվաների վրա, կնանիքի վրա, երեխեքի վրա, երեխային պատճեմ, պարավեն պատճեմ, ինչ տենը պատճեմ են 5 տարին մեկ։ Պարոն Ղուկասյանը ոչ մի բան չի պատճեմ 5 տարին մեկ։ Պարոն Ղուկասյանը իր գործունեությունը արել է ամեն օր շաբաթական 3 օր 2 ժամով օբշի 6 ժամ։ Ահա։ Եվ ժողովուրդը եթե ուզում է իր խնդիրների լուծումը ստանա ապրի նորմալ բարեկեցիկ երկում, ինքը պիտի հասկանա, որ այս բոլորը կեղծ են, ռոբասերժական, տաշիրական, մաշիրական, չգիտեմ, մնացածյալներ չէ, սրանք բոլորը կեղծ են, սրանց բոլորի իշխանությունը դուք տեսել եք, արհամարված,
արտաբերության մատնված, թալան, կեղեքի, սպանությունը քաղաքական եւ այլն։ Ձեզ ոչ մեկ քակի տեղ չի դրեց էլի ժողովուրդ։ Դուք այս ամեն ինչում անցել եք, այս կանից հետո նորից հլնել նրան գովան, օլիգարխի եթե մտածել ժողովրդի մասին։ Մեծ օլիգարխը այս վերջի 8 տարում ուր էր։ Եվ դրա նմանները ուր էին։ Միակ ձեր հոգսով խտրով զբաղվող եղել է Վարդան Ղուկասյան, լիֆտի, ջրի, զուգարանից սկսած, մինչև դատաիրավական խոշտանգում, կալանքի հարցեր եւ այլն զանգում եք Վարդան Ղուկասյան։ Ճիշտ է։ Քֆուր ենք տվել, էս ենք արել, այն ենք արել, հարցի լուծում ենք տվել։ Կարող թողնել եք քֆուրտան, հարցի լուծում տա, չի կարող։ Չի ստացի ոչ մեկի մոտ, որովհետեւ միայն քֆուրով չի որոշվում։ Ես քիչ վերաբերվում է ձեզ հաղորդումով, ճիշտ ասած ես դրա ձևը չգիտեմ, դրա տեխնիկական հնարավորությունը մենք չունենք, որովհետև մենք գախիտերը չենք։ Այդ հարգելի ժողովուրդը, որոնք որ այսօր ես գիտեմ, լծված են բազմաթիվ խնդիրների հոգսերի մեջ, թող սպասեն մինչև Վարդան Ղուկասյանի դուրս գալը, կամ ընտրությունների ժամանակ մի մարդու նման գնան ձեթան Վարդան Ղուկասյանին, որ այդպես խնդիրներից հնարավորինս արագ ձերբազատվեն, ոչ թե 50,000 դրամի ծերը տենալ, մեջները վրեքը թուլնա, վազեն գնան մտես նրանց հետո վերջում էլի 5 տարի թքեն ասոյի փայտիկին։ Անեցօց մի քիչ համբերեն։ Հաջորդը։ Եվ իհարկե մեր վերջին ավանդական հարցը ինչ ունեք ավելացնելու։ Սիրելի ժողովուրդ, մեկ անգամ եւս ուզում եմ կրկնել։ Վարդան Ղուկասյանը քաղաքական գնչու չի, կուսակցությունը քաղաքական գնչուների հավաքածու չի, որ 5 տարին մեկ ընտրությունից ընտրություն, հլինգնի փողոց, դուրսեցի, գարաժտեցի, պատվալ մտնի, կրիշ հլնի, վեդրոյով ջուր կրի, չգիտեմ, ավտոբուսի շոֆերը կողը համբուրգեր ուտի, պեչենի ուտի, գնա երեխու ճակատ պացի, տատի ձեր պացի, պապի ուրիշ տեղը բնպացի, որ ինչա դե ձեն հարկի։ Ես իմ գործողությունը, իմ աշխատանքը, ցույց եմ տվել 8 տարի շարունակ։ Կարող է մենք հիմա մի փոքր ուշացնում ենք մեր process-ը, դա բնական է, բայց դուք հիշեք, որ ձեր հարցերի լուծում տվողը միայն կուսակցությունն է Վարդան Ղուկասյանը։ Ուրիշ այդպիսի կուսակցություն չկա, ուզեք, թե չուզեք։ Խնդրում եմ սա օղարեք ձեր ականջին։ Հարգանքներով ամենայն հայոց Վարդան Ղուկասյան։ Մեր ժամանակն ավարտվեց։ Հաջողություն ձեզ։ Շնորհակալություն պարոն Ղուկասյան այսօրվա եթերի համար, շնորհակալություն որ մեզ հետ էիք, սիրելի բարեկամներ, մենք կապը պահելու ենք Վարդան Ղուկասյանի հետ, դուք հարցերը կարող եք ուղղել, ես ուզում եմ պարոն Ղուկասյանին հրաժեշտ տալ, իհարկե մաղթել մեկ անգամ եւս շուտապույտ ազատում եւ ամենակարևորը, որքան հնարավոր է, որպեսզի մենք նրան կարողանանք տեսնել լիակատար ազատության մեջ։ Այսօր այսքանը, ցտեսություն